Դուք ընդամենը տերորիզմի մեյքափն եք, նստած այդտեղ, տիկին Գրիգորյան, եւ դուք բոլորը տերորիզմի մեյքափն եք դուք, որտեղ գալիս եք այստեղ բան եք անում։ Բագրատ Գալստանյանի բեք վոկալն էիք, հիմա էլ դառել եք տերորիզմի մեյքափը։ Կխոսանք հեցի մասին, կխոսանք հələ ինչն է ժողովրդից խլվել, ինչն է ժողովրդից վերադառնում, ժողովրդին վերադառնում։ Բայց դուք պիտի պատասխանեք հարցերի, այդ որ ասում է մեռնել կամ մեռցնել, ձեր քաղաքական թիմակիցը, ձեր հովանավորյալը, դուք դրա մեջ ինչ բաժնեմաս ունեք։ Դուք էլ էիք պատրաստվում մեռնել կամ մեռցնել։ Դուք էլ էիք պատրաստվում պատերի տակ մարդկանց գյուլել, հատկապես հաշվի առնելով, որ վերջերս դաշնակցական ինչ էր անունը, չեմ հիշում, Հրանտ Ինչյան, Մարգարյան, ասել էր, որ հոկտեմբերի 27-ը պոռթկում էր, չէ՞։ Դա լավա չեք ասում զարթոնք էր հոկտեմբերի 27-ը։ Չէր ասել տես բան, պարոն Մինասյան։ Չէ, չէր ասել տես բան։ Պարոն Մինասյան, հարց եմ տալիս, դուք էլ էիք պատրաստվում պատերի տակ մարդ գյուլել։ Դուք էլ էիք պատրաստվում մեռնել եւ մեռցնել։ Դուք արդարացնում եք տերորիզմը, ձեր խմբակցությունը պաշտոնապես արդարացրել է եւ պաշտպանել է տերորիզմը։ Դուք պաշտպանել եւ արդարացրել եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ավտոբուսների մեջ հրկիզելու սրբապիղծ տերորիստական ակտը, որը բարեբախտաբար բացահայտվել է, եւ այդ մասին դեռ առիթներ կունենանք էլի խոսել։ Շնորհակալ։